Մեծարգո վարչապետ, վերջերս հետազոտական կայքերից մեկը քարտեզներ հրապարակեց, որը Հայաստանի Հանրապետությունը ուղարկել էր ՄԱԿ-ին և ուզում եմ նշել, որ ՄԱԿ անտամ ցանկացած երկիր իր հայացողությամբ, իր պատկերացմամբ, իր ինքնիշխան տարածքի քարտեզներն ինքն է ուղարկում և տարբեր տարիներին ուղարկված քարտեզներում Լեռնային Ղարաբաղը ներառված չի եղել և նաև Տիգրանաշենն է ներառված եղել որպես ադրբեջանական անկլավ։ Բացի դրանից ազգային ժողովի նախագահ պարոն Ալեն Սիմոնյանը երեկ ներկայացրեց 2016 թվականի Տավուշի մարզպետարանի կրությունը, որը ուղարկվել էր կառավարություն, որը հետո նաև օրենքի փոփոխությունների հիմք էր առաջացել, որտեղ նշված էր եղել, որ երբևիցե Տավուշի մարզում ասկիպարը անունով բնակավայր չի եղել։ Եվ փաստորեն ստացվում է, որ մեր երկար տարիներ մեր արտաքին քաղաքականությունը, ներքին քաղաքականությունը դե յուրը այլ է եղել, դե ֆակտո այլ է եղել, եւ այդ երկուսի խզումը բերել է այսօրվա իրավիճակին եւ այն հետևանքներին, որոնք կան։ Այս մասին ուզում եի ձեր կարծիքն իմանալ։ Պիտի ասեմ, որ այդ թեմայով հիմա ծառայական քննություն է ընթանում, որովհետեւ մեր մոդել հարցեր առաջացել, թե Հայաստանի Հանրապետության կողմից արդյոք ժամանակին ՄԱԿ-ի տրվել են քարտեզներ հրապարակելու համար, որովհետև մենք տեսնում ենք, որ այդտեղ որոշակի դինամիկա կա և այդ դինամիկան որոշ հարցեր առաջացնում է, այսինքն քարտեզներում փոփոխություններ են տեղի ունեցել, որոշ հարցեր առաջացնում է և այդ հարցերին պետք է պատասխան տրվի։ Եվ այս պահին մենք փորձում ենք պատճառահետևանքային կապը պարզել և կարող եմ ասել, որ վերջին նման քարտեզը, որը փոխվել է, դա, եթե չեմ սխալվում, 2014 թվին է, 15 թվին է տեղի ունեցել այդ փոփոխությունը, 13 թվականին է տեղի ունեցել այդ փոփոխությունը և հիմա մենք փորձում ենք քննություն իրականացնել և պարզել, թե ինչ է տեղի ունեցել։ Մի բան կարող եմ ասել, որ շատ տարօրինակ մի փաստ ենք պարզել, որ համենայն դեպս արտաքին գործերի նախարարությունում այդ քարտեզների ուղարկման հետ կապված ոչ մի տվյալ չի պահպանվել, գոնե սպայի դրությամբ մենք չենք կարողանում դա գտնել։ Արձագանք, պարոն վարչապետ, մի ադել տարածայնության մասին եմ ուզում խոսել, տարանգալման ավելի ճիշտ էլի, ու ձեր կարծիքն եմ ուզում իմանամ։ Տեսեք, մեր քննադատները, մեր գործընկերները քննադատում են, որ այսինքն համաձայն են մտքել, որ պետք է լինի դելիմիտացիա, դեմարկացիա, և քննադատությունների մեջ հնչում է, որ այդ գործընթացը ոչ թե պետք է լինի միայն Տավուշի կողմից, այլ նաև պետք է լինի ամբողջ սահմանով հայ-ադրբեջանական, այսինքն այս պարագայում իրանք ընկալում ու ընդունում են, որ այն հողերի մասին, որոնք մենք խոսում ենք, այդ հողերը Հայաստանի Հանրապետության տարածքներ չեն։ Բայց դրանից հետո անհասկանալի է, թե մեկ թեզը մյուսի հետ ոնց է համադրվում, էլի մեկ համաձայն ենք, որ իրանք Հայաստանի Հանրապետության տարածքներ չեն, բայց այլ խոսույթների մեջ ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզից գյուղեր են տրվում Ադրբեջանին։ Այստեղ իրանց կողմից այն մտքերը, որոնք կան, մի կողմից ընդունում են, այն մյուս կողմից հակառակ կարծիքն են հայտնում, էլի այդ մի քիչ ոնց որ չի համապատասխանում կարծիքները մեկը մյուսին։ Տեսեք, սահմանազատում իրականացնել միանգամից հնարավոր չի, հասկանում եք, ինչ որ մի տեղից պետք է սկսել, այսինքն հիմա սկսում ենք այստեղից, իսկ ինչի եք սկսում այդտեղից, սկսում ենք ուրիշ տեղից, Ադրբեջանը կա, իսկ ինչ ենք սկսում այնտեղից, սկսում ենք երրորդ տեղից, ինչ որ մեկը կարաս, ինչ ենք սկսում այդտեղից, սկսում ենք չորրորդ տեղից, յոթ կողմ կարաս, ինչ եք սկսում այդտեղից, հասկանում եք, այստեղ խոսքը դրա մասին չի։ Իսկ երբ որ իրադրությունը այսպիսին, մենք ասում ենք, հա, մենք դեմ չենք սկսել այդտեղից, գնանք տեղում որոշենք ինչն է ադրբեջանական, ինչն է հայկական, ինչ որ ադրբեջանական է, ուրեմ պետք է լինի Ադրբեջանի հսկողության ներքո, ինչ որ հայկական է, պետք է լինի Հայաստանի հսկողության ներքո, շատ պարզ տրամաբանությունը։ Շնորհակալություն։ Եթե հնարավոր լիներ մի օրում անել, կամ երկու օրում, կամ երեք օրում, կամ մի ամսում,